Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ Քաղաքացիական պայմանագրի երեկվա դրամահավաք երեկոյի ընթացքում հավաքվել է ավելի քան 205 միլիոն դրամ։ Իշխողուժը վարչապետի Facebook-յան էջի փոխանցմամբ մտադիր է այդ գումարի մի մասը ծախսել ԱՅՈ-ի քարոշչության համար, որոշնել կուսակցական կարիքների։ Անձամբ կկտրեմ իմ ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի կեղծիկ թույլ չեմ տա, իր ելույթում երեկ հայտարարել է վարչապետ Փաշինյանը, վստահեցնելով անկախ արդյունքներից ապրիլի 5-ի հանրաքվեում հաղթելու է Հայաստանի քաղաքացին։ Այս պահին քարոզարշավը դեռ պասիվ է ընթանում, հանրաքվեն նախաձեռնած իշխանությունը մտադիր է հաջորդ շաբաթվանից ավելի ակտիվ զբաղվել այդ գործով։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ԱՅՈ-ի ակտիվ քարոշչությունը կսկսի հաջորդ շաբաթվանից, իսկ երեկ նախընտրական շտաբի քարոզարշավի ծախսերի համար նախատեսված դրամահավաք երեկոն էր։ Դրատվամիջոցների համար այն փակ էր միջոցառումն ուղի հեռարձակվում էր ԱՅՈ-ի Facebook-յան էջով։ Ելույթ ունեցան վարչապետ Փաշինյանն ու ազգային ժողովի նախագահը։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին գործող սահմանադրական դատարանը որևէ կապ չունի Հայաստանի ժողովրդի հետ։ Որևէ իշխանություն չունի ստացած Հայաստանի ժողովրդից և վայելում է Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի բացարձակ մեծամասնության, բացարձակ անվստահությունը։ Սահմանադրական դատարանն այսօր չի ներկայացնում ժողովրդին և եկել այդ ինստիտուտը կայացնելու ժամանակը, շարունակեց վարչապետը։ Որովհետև չփոխել ենս ինստիտուտը, նշանակում է առաջնորդվել այն կարգախոսով, կներեք, այդ տղամարդկան շատ հատուկ հակումը ամեն ինչը համեմատել մեքենաների կամ ամեն ինչ ընկալել մեքենաների լեզվով, դա նույնն է, թե հավատալ այն բանին, որ կարելի է ունենալ այս դասի Մերսեդես և նրանով առաջ շարժվել, երբ որ նրա վրա տեղադրված են Մասկվիտ 408-ի անվադող էր։ Նիկոլ Փաշինյանը չշրջանցեց ընտրակեղծ արարության վերաբերյալ խոսակցությունները, երաշխավորեց մեկ քվեաթերթիկի կեղծիկ անգամ թույլ չեն տա։ Այս քաղաքական թիմը կկտրի սեփական ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի ընտրակեղծիկ թույլ չի տա։ Մի քվեաթերթիկի։ Ես անձամբ կկտրեմ իմ երկու ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի կեղծիկ թույլ չեմ տա, որովհետև հակառակ դեպքում դա կնշանակի ջնջել մեր ապրած ամբողջ կյանքը, այն բոլոր արժեքները, որի վրա մենք կանգնած ենք։ Չի կարող անկախ ու անաչառ լինել մի սահմանադրական դատարան, որը ձևավորվել է սահմանադրության ոգու ուղակի խախտմամբ, իր ելույթում նշեց խորհրդարանի ղեկավար Արարատ Միրզոյանը։ Սիրելի քաղաքացիներ, հանրաքվեին այո ասելով, դուք կհայտնեք ձեր համաձայնությունը առ այն, որ Սահմանադրական դատարանի դատավորները չլինեն քաղաքական ուժերի ու հոսանքների ազդեցությունների կրող, նրանց շահերի պաշտպան և այս առումով քաղաքական կուսակցական գործընթացների մաս։ Ազգային ժողովի նախագահն անդրադարձավ նաև այն քննադատություններին, թե իշխող ուժը հանրաքվե է անցկացնում մի խումբ մարդկանց աշխատանքից ազատելու նպատակով։ Արդյոք արժի մեկ մարդու կամ մի խումբ մարդկանց համար հանրաքվե կազմակերպել։ Սա իմ խորին համոզմամբ հարցի չափազանց մակերեսային, ես կասեի պարզունակասված, նույնիսկ վտանգավոր ձևակերպում է, որը բոլորովին չի արտացոլում խնդրի հարցի ողջ խորությունը։ Իրականում հարցի գինը Հայաստանի ժողովրդավարության ճակատագիրն է և Հայաստանի քաղաքացիների ինքնիշխանությունը։ ԱՅՈ-ի շտաբը ակտիվ քարոշչություն կիրականացնի վարչապետի գլխավորությամբ, քարոշչական հանդիպումներ կլինեն Հայաստանի բոլոր քաղաքներում։ Կեսօրից հետո պարզ կդառնա, պետական բյուջեից մոտ կես միլիարդ դրամի հափշտակությունը կազմակերպելու համար մեղադրվող նախկին նախագահ Սերժ Սարգսյանի գործը քննող դատավորը բավարարել, թե մերժել է դատախազ Արսեն Մարտիրոսյանին, բացառիկ հայտնելու Սարգսյանի պաշտպանի միջնորդությունը։ Սերժ Սարգսյանի և մյուսների գործով դատավարությունը երեկ մեկնարկեց։
Այսօր եւ փետրվարի 28-ին Armenia Airways ավիաընկերությունը երկու հատուկ չվերթ կիրականացնի Երևան-Թեհրան եւ հակառակ ուղությամբ։ Այդպես իրանցիները կարող են մեկնել Հայաստանից մեր քաղաքացիները վերադառնալ։ Հարևան երկրից կորոնավիրուսի ներթափանցումը կանխելու համար Երևանից ուժի մեջ է Իրանի հետ օթային եւ ցամաքային սահմանը մասամբ փակելու կառավարության որոշումը։ Մեղրիի անցակետը կեսօրից է փակվել, չեղարկվել է Թեհրան-Երևան կանոնավոր չվերթը։ Իրանից թույլատրվում է միայն բեռնափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցների մուտքը Հայաստան։ Պատասխանատուները վստահեցնում են Հայաստան ում կորոնավիրուսով վարակված մարդ այս պահին չկա, հիվանդությունն էլ հնարավոր է ախտորոշել։ Անդրադառնանք տարածաշրջանային թեմաներին։ Ռեջեփ Էրդողանը Բաքվում հայտարարել է, թե Ղարաբաղը ինչքան Ադրբեջանի, նույնքան էլ Թուրքիայի խնդիրն է։ Երեկ Բաքու մեկնելուց առաջ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ասել է, որ Անկարան ցանկանում է Սիրիայի հյուսիսարևմտյան հատվածում առկա ծանր վիճակի հնարավորինս արագ եւ խաղ ղեկավարում։ Մենք չենք կարող անտեսել Բաշար ալ-Ասադի աջակիցների սադրանքները, որոնց նպատակն է փախստականների մեծ հոսք ուղղել դեպի Թուրքիայի սահման, ասել է Էրդողանը։ Նրա փոխանցման փաստերը վկայում են այն մասին, որ Մոսկվան ըստ ամենայնի սատարում է Ասադի ռեժիմին։ Սիրիայի հարցում ակնհայտ տարաձայնությունները լուրջ ճգնաժամ են առաջացրել ռուս-թուրքական հարաբերություններում, տեսականորեն նույնիսկ չի բացառվում երկու երկրների զինված ստորաբաժանումների բախումը։ Էրդողանն ասել է, որ նախատեսված են ռուս-թուրքական քննարկումներ։ Հետյարն ülkemize gelecek. Fakat bu hafta sonu yapılan görüşmelerle ilgili ise Ռուսաստանի պատվիրակությունը փետրվարի 26-ին կժամանի Թուրքիա։ Այնուամենայնիվ, շաբաթավերջին Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո կարող են փաստել, որ այս պահին չի կարելի ասել, թե Սիրիայի հարցով գագաթնաժողով գումարելու խնդրում Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Ռուսաստանի դիրքորոշումները ամբողջությամբ համընկնում են, նշել է Էրդողանը։ Սայն Մակրոնը, այնի շեկիլդե Մերկել ve Sayın Putin arasında tam bir Նա ասել է, թե Պուտինի հետ պայմանավորվել է վատագույն դեպքում հանդիպել մարտի 5-ին։ Բանակցությունները կարող են տեղի ունենալ Ստամբուլում կամ Անկարայում։ Տեղը նշանակություն չունի։ Պուտինի հետ պետք է շարունակեն Իդլիբի հարցով ճանապարհային քարտեզի քննարկումը, ասել է Էրդողանը, հավելելով, որ Թուրքիան Ռուսաստանի հետ ակտիվ քննարկումներ է անցկացնում ոչ միայն Սիրիայի, այլև Լիբիայի քաղաքացիական պատերազմի շուրջ։ Անդրադառնալով արաբական այդ երկրորդ պետությունում շարունակվող հակամարտությանը, որի մեջ ներքաշվել են պետ Ֆայիզ Սարաջի ղեկավարած կառավարությունը եւ ըմբոստ գեներալ Խալիֆա Հաֆթարը, Էրդողանը կշտամբել է ռուսներին։ Հաֆթարը արաբական միացյալ ամիրությունների դրածոն է, դժբախտաբար Ռուսաստանը ներկա է այնտեղ։ Լիբիայում կան Վագների մասնավոր զորամիավորման 2500 վարձկաններ, ֆինանսավորումը տրամադրում է արաբական միացյալ ամիրությունները, ասել է Թուրքիայի նախագահը։ Սիրիայում թուրքերը սատարում են նախագահ Ասադի անդիմախոսներին, իսկ ռուսները Ասադին։ Միջդեռ Լիբիայում հակառակ պատկերն է։ Ռուսները սատարում են ըմբոստ գեներալին, իսկ թուրքերը միջազգայնորեն ճանաչված Լիբիայի ազգային համաձայնության կառավարությանը։ Ռուսական աղբյուրները գրում են միասնական Ռուսաստանի սպասվող անվանափոխության մասին, որոշման հիմքում ըստ հրապարակման իշխող ուժի անվան հետ կապվող բացասական վերաբերմունքից ազատվելու ցանկությունն է։ Նախկին վարչապետ Դմիտրի Մեդվեդևի ղեկավարած կուսակցության վարկանիշը տարեց տարի միայն նվազում է։ Ռուսաստանի իշխող միասնական Ռուսաստան կուսակցությունն այս տարի միավորվելու է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի անվան հետ կապվող ժողովրդական ճակատի հետ։ Ընդ որում, միավորման արդյունքում քաղաքական այս նոր կառույցը կփոխի ոչ միայն անունը, այլ նաև կառուցվածքը։ Այսպես մի նախագահի փոխարեն կլինեն 3 համանախագահներ։ Ավելին, Դմիտրի Մեդվեդևը նրանց մեջ չի լինելու եւ կորցնելու է կուսակցության ղեկավարի պաշտոնը։ Այս մասին 3-3-ան հղումանելով աղբյուրներին Կրեմլում եւ կուսակցությունում հայտնել է Մեդուզա ինտերնետ պարբերականը։ Միասնական Ռուսաստանը եւ ժողովրդական ճակատը առաջկա ամիսներին մտադիր են համատեղ համագումար անցկացնել, որի ժամանակ էլ պաշտոնապես կհայտարարվի միավորման մասին։ Կրեմլը գնում է նման քայլի, որպեսզի ազատվի միացյալ Ռուսաստան անվան հետ կապված բացասական վերաբերմունքից։ Կուսակցության վարկանիշն այսօր մոտ 33% է համեմատելու համար 1.5 տարի առաջ 2000
2018-ի հունիսին, օրինակ, մինչև կեսաթոշակային բարեփոխումները վարկանիշը կազմում էր 48%։ Միավորման հիմնական լոբիստներից է ժողովրդական ճակատի գործադիր կոմիտեի ղեկավար Մոսկվայի մարզի նահանգապետի նախկին տեղակալ Միխայել Կուզնիցովը։ Նոր կառույցը ըստ էության նոր անվանումով միասնական Ռուսաստան կուսակցությունն է լինելու, որին կանդամակցեն նաև ժողովրդական ճակատի անդամները, ասում է Մեդուզայի աղբյուրը Կրեմլում, ընդ որում կուսակցական այս ձևափոխումը անհրաժեշտ է վերջացնել մինչև սեպտեմբեր։ Կուսակցության կանոնադրության փոփոխությունները ռուսաստանյան օրենքի համաձայն պետք է ընդունվեն ընտրություններից առնվազն 1 տարի առաջ, իսկ խորհրդարանական ընտրությունները Ռուսաստանում նախատեսված են եկող տարի սեպտեմբերին։ Հավելեմ, այժմ Ռուսաստանի իշխող կուսակցության նախագահի պաշտոնը զբաղեցնում է նախկին վարչապետ, անվտանգության խորհրդի ղեկավարի տեղակալ Դմիտրի Մեդվեդևը։ Նոր միավորված կուսակցությունը ունենալու է 3 համանախագահ, որոնցից մեկն ամենեն հավանականության կլինի Պետդումայի փոխոսնակ Ալեքսեյ Գորդիևը։ Մեդվեդևը, ով փաստորեն կորցնում է կուսակցության ղեկավարի պաշտոնը, Պուտինի ադմինիստրացիայի այս ծրագրին ընդդիմանում է, սակայն Մեդուզայի աղբյուրի պնդմամբ արդեն տանուլ է տվել։ Սրանք էին ժամի նորությունները, 12:00-ին կհանդիպենք։